Բարև Ձեզ, արդեն հերոստಾದի տողներ 168 TV-ի եթերում ռևիյունը։ Մեր աղավարում հյուրընկալել ենք մարտու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանին։ Բարև Ձեզ, Տիկին Ալավերդյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Ալավերդյան, 168 թեմի դեպեկություններով Արցախի պաշտպանության բանակի Շուշիին հարող դիրքերում, որոնց մոտակայքով արդրբեջանցիները երթևեկենանում, հրահանգված էի չesնել հայկական երկու այ հանրապետությունների դրոշները։ Արցախից մەس հետ կապ հաստատած զինվորների փոխանցման վերադաս հրամանատարությունից տեղեկացել են որ նոեմբերի 26-ին Սոչիի հանդիպումից հետո ադրբեջանական կողմը դրոշներն իջեցնելու պայման է դրել այլապես բռնալով կրակել հայաստանի իշխանություններն էլ հրահանգել են իջեցնել դրոշները դուք որևէ բացատրություն ունե՞ք թե ինչու են ադրբեջանի պահանջները անվերապահ կատարվում հայաստանի իշխանությունների կողմից խոսքը միայն այս պահանջի մասին չի այլ առասա պահանջը շատ բարձր է կարծես թե չի ཐակցնում նախիվ առաջի Ալիևը երջিমասում մեջքին կագնած Թուրքիան որ այդ բոլոր տարածքները որոնք որ այսօր մի մասը հանձնված է առանց մի կրակոցի միուս մասը ինչ որ ձևով դերպահում են որ դրանք բոլորը պատկանում են Ադրբեջանի եւ այս առումով այդ ը պայմանը որը դրվել է դա ավելի շատ կներեք այդ թուրքական դรามավանության մեջ դรามավանական է ես ավելի շատ կզարմանամ ո՞նց են հանձնել տարածքը տարածքները առանց գրակոչի բայց եթե դա տեղի է ունեցել պետք է չ Միքայել առաջ մտածես եւ հասկանաս որ դա որևէ մի զարմանք պետք չի առաջացնի ադրբեջանը եւ իր հետ համաձայն Շատ-շատ միջազգային այդ կառույցներ համարում են այդ տարածքը ադրբեջանական։ Ցյունիք կատարած այցից հետո Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը արձանագրել էր, որ ճանապարհների ապահովագրապակման խողի ներքո ադրբեջանական իշխանությունները վարում են հայաստանի քաղաքացիական բնակավայրերի մեկուսացման եւ հումանիտար խնդիրներ առաջացնող նպատակային քաղաքականություն։ Հայտանի իշխանությունները ինչու են անդաձիջումների գնալով նպաստում Ադրբեջանի այս քաղաքականությանը ես պետք է հստակեցնեմ որ այն առաջի իմ ասածս նշանակում է որ այն գլխից անցած արդեն միջևին նոեմբերի համաձայնեցված էր այս ամենը եւ այդ թվում այն ինչ որ դուք ասում ճանապար, եք ճանապարհը կներեք եթե կրկնում եմ եթե հողը ամբողջովին տալիս են, են ընդ որում դեռ այդ մարտնչով ողջ զինվորների հետ ի՞նչն է հիմազարմացումը նիմա դերենք ասում են հողերը տվել ենք որ զինվորները ողջ մնան Այդպես են բացատրում, ասում են 35000 զինոր էր այնտեղ գտնվում երեխան ու ու՞ր են այդ ես ասեմ, ես ինչպես է լինում։ Փոխարենը իրեն քիչ է չեն ուզում ճշմարտությունը ասել, մեզել ինչ է կարող է անցնունակ են համարում։ Վիրճապես դա հասկանալի է, ինչ են անում այդպիսի դեպքերում, երբ որ դա ստորագրվում է, անոնը չեմэл ասում, ինչ պայմանագի, միջազգային։ Այդ դեպքում ասում են՝ տվեք մեզ այսքան օր։ Մենք կազմակերպած ձևով դուրս հանենք այդ տեղից։ Իվերչո պայմանագիր է չե եղել։ Այսինքն դա նստել են եւ զրուցել են իրար։ Եթե զրուցի ժամանակ դա չի ասվել, ո՞բայց ի՞նչն է ասվել։ Դրա համար ես չեմ ընդունում այդպիսի կներեք արտահայտություններ կամ բացատրություններ, որ փրկել են։ Դրա համար պետք է փրկես, պետք է ասես, որ Թուրքեր դուրս անեմ, այլ ոչ թե պահես ու փրկես Թուրքին դաս դա բոլորովին այս դրամանбаնություն չեմ տեսնում հիմա այս այդքան դուք դուք երկու հարցը երեք հարցը տվեցիք դուք կարող եւ չորրորդ հինգերորդը ես մի պատասխանում եմ ըndորում այդ պատասխանը կարտեզի վրա երիվում ե եթե պետք է ես ցույց տամ ադրբեջանը ծկտում է ոչ թե արանձին դա այնիչ որ արի երեւիտ երևում է պաշտպանը դասում է առանց դյուղերի շրջափակում է իրականում քարտեզի վրա որը որով դիմել է ադրբեջանը 1919 թվականին ազգերի լիգան հայաստան հանրապետության համար այդտեղ առանձնացված էվանի կեսով միջև երևան ես կարող եմ չստալա ես տալ ձեզ որ դուք ցույց տաք երբ որ պատշած ինչոր ձևով պահելին։ Խնդիրը դա է, այսինքն որ Ադրբեջանը չնորបាន, չի, չի ասում։ Նա իրականացնում է իր ծրագիրը, այն է Հայաստանը դարձնում է Ադրբեջանի, որը Բաթումից Բաքու է, դրա մեջ դարձնում է անկլավ։ Սա է խաղաղության դարաշրջանը։ Ըստ երույթին, որև հետև կարծում եմ որ այս պահին 100 տարի առաջ հայրենազրկել են արեւմտի արեւմտյան հայաստանը հիմա հայրենազրկվում զրկում են միուս mass-երը այն է սյունիկը արցախը թողնել իսկ երրորդ քայլով միայն եւ ահա այդ անգլավը կ ոչնչանա են, ճիշտ այդպես այդ կներեք էլ ոչ թե կոչնչանա այլ ծրագիր է դրված ոչնչացնելու բոլորովին այն այլ է որ ես դրան համոզված եմ մենք չենք թույլ տա ի տարբերություն շատ շատ իրին որ ասում են ա, արցախի հartsarten տված է հիմա Սյունիկն է ես դեպի չեմ ասում ես արցախի հartsa օրակարքում չկա այս պահին դիկինալվերդյան այո իշխանության օրակարքում չկա մենք միշտ ընդգծենք որ այնիչ որ տեղի ունենում դա տեղի ունենում այս իշխանության կամոք բայց դա չի նշանակում որ դա տեղի ունենում ժողովրդի կամ ազգի մանավանդ դրա համար ես դեմ եմ այդտիսի արտահետություններին ծավլուզվել նահերդու եւ այդ խիստ հակարակը այո այս իշխանությունը համարում է իր արդեն պետք է ասենք դաշնակից Ադրբեջան եւ Թուրքիայի հետ համարում է որ լուծել է հիմա պետք է Սյունիքի հարցը լուծել բայց մենք բեթի ասենք որ այդ դա չենք թույլ տալու երբ որ մենք ասում ենք արդեն լուծվաս է մեզնից գցում ենք գերիների հարցը ինչու սոցիում չբարձրաձայնվեց ո՞ր քարտիկով դա թողել են բրյուսելում բարձրաձայնելու համար թե առհասարակ այդ հարցն այլ չկա իշխանությունների օրակարգում այդտեղ հոշոր բաներ են ասել իսկ քնների իրենց համար այդ գերի 10 հոկի 100 հոկի այդ ի՞նչ մի հաշիվ է այնտեղ լուծվել են մեծ խնդիրներ դրվել դե են խնդիրներ եւ երբ որ ասում են ճշմարտակ հայաստանի ներկայիշը ես չեմ հավատում դա հենց սրտից բխած այդ նույն համընկնում համընկնությունն է ադրբեջանի եւ ตุրքիայի ճրագների հետ դրա համար այդ երգերիները այդ ատավեցին երկու ղերի ես իգու մեկը նոր-նոր վերջերս ու հատ մի հուսով աղակի կներեք ինչպես այդ երգը ունեցել դա այդ ոչ թե հախտողի, այլ տապալողի դերքը։ Ինչ կuzեմ, երբ կuzեմ, այդպես էլ կանեմ։ Եվ լավ է, ասեմ, հիմա Ռուսաստանի մասին չեմ խոսում, մենք խոսում ենք այս դա հնարավորություն է ինձ տվել ասելու, որ այդտեղ այդ հանդիպման ժամանակ Հայաստանը կարող էի չգնալ, որ եթե Հայաստանի դերակատարությունը զրոյացված է այդտեղ, բոլորովին ասել է, որ այդտեղ Էրդողանը կար ընդ որում երկու անգամ նա կանգնած էր եւ Պուտին-Էրդողան մի կողմը եւ Մուսա Ալի Էրդողան։ Մենք պետք է հստակեցնենք, որ այդտեղ խոշոր գնում են խոշոր այդպես արևտուր ասեմ, գործընթացներ ասեմ, եւ այդտեղ այդպիսի բան ինչ-որս հայի ցավը հա պես գերիների ընտանիքի եւ այլն բացարձակապես այդպես այսինքն հայկական շահերի հաշվին architecture-ն է նոր ոչ արձակապետ գիտեք մենք որ հիմա խոսում ենք հայկական շահերի մասին մենք պետք է հստակենք մենք ում շահերի մասին ենք խոսում ազգային շահերի թե իշխանության շահերի դա գտրուկ տարբեր բաներ են եւ քանի որ բանակցությունների ժամանակ այո երկրի անունից ազգի անունից խոսում է իշխանությունը դրա համար ստացվում է որ ես կարկնում եմ այնտեղ հայաստան չկար այնտեղ կա իշխանության ներկայացուցիչ որը ես կարծում եմ համաձայն եմ այդ ամենի հետ բոլորովին նայule թե այդ ինչ մանիպուլյատիվ տեխնոլոգիաներով ուզում են ցույց տալ թե ինչպես վարչապետի աթորս բացնողն տապալեց Բոլորին եւ այն ես ընտրեցի, ելի եմ ասում, դա այնպես է ար համարանք է ժողովրդի հանդեպ։ Իրոք ան մեխսունակի տեղ են դնում։ Պետք չի լսել եւ պետք չի բացատրություններ տալ։ Դուք նայեք կարտեզին եւ տեսեք ինչ հետ է եղել ունելու։ Տիկին Ալավերդյան, մենք ունենք հստակ ձևակերպված հայկական շահը։ Որն է հայկական շահը այս պահին։ Եթե ասում եք մենք, ես էլ պետք է հարցնեմ ովքեր։ Այո, կան այնպիսի քաղաքական ուժեր, մի քիվ անգամ կան, կան ոչ մեծ կուսակցություններ, որոնց անվանումն է այդպես, հա, ազգային օրակարգ եւ այլն-այլն։ Այո, եւ կան շատ լավ վերլուծաբաններ, ես պետք է ճարտենամ, մենք ունենք իրոք մի շարք ճկնող վերլուծաբաններ, եւ դա Երևած ազգային ժողովի լսումների ժամանակ եւ այո ձևավորվա, թե որն է դա։ Դա շատ կարելի հայաստան ասել կարելի է ցանկացած երկրի անուն դալ դա ձևակերպված է համանadrության մեջ ազգային շահը այդտեղ դա անվտանգությունն է դրսի դա սոցիալական դա իրավական պետություն ունենալն է եւ ապահովել ազգի շահունակելությունը պետության զարգացումը պետականության ուժեղացումը դա կարելի է վերագրել բոլորին բայց այստեղ մենք ունենք բոլորովին այլ խնդիրներ այն ցեղասպանական եւ այստեղ ցույց տվեք երկու բառ ասեմ այդ ցեղասպանության ճանաչման մասին ցեղասպանության ճանաչումը դա ոչ միայն զուտ հայկական խնդիր է հայաստանը եւ հայրը պարտավոր են ցեղասպանության ճանաչումը վշարունակել ոչ միչեւ իրո կճանաչվի դա եւ Թուրքիայի կողմից որ եւ հետեւ դա հանցագործություն է մարդկության դեմ կրկնում եմ դա հայոցյան դեմ չի միայն եւ այս առումով խոսել թե ոնց անենք որտեղ դա այո ազգային շահից է բխում որ եւ հետեւ եթե դու աջելիության սկզբունքի ներքո չես աշխատում ապա վրա է հասնում կներեք ևս մեկ հարված, ևս մեկ ցեղասպանական ակտ։ Դե մենք հիմա քանի որ խաղաղության դարաշրջան ենք հաստատում, և Նիկոլ Փաշինյանն էլ իր ասուլիսում զարմանք հայտնեց, թե ինչով է պայմանավորված այդ ահմուկը կապված ճանապարների ապաշրջափակման հետ, նա ասում է, որ ուրիշ երկրներում կրիվ են անում, որպեսզի իրենց տարածքում միջազգային ճանապար անցնի։ Հիմա մեր տարածքում միջազգային ճանապար է անցնելու։ Սրան դուք ինչպես կհակադարձեք։ Այո, ուրեմն ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը այդքան միամիտ է ես հստակ եմ միշտ պաշտպանել իրեն նրանք բոլոր այն առանցից ովքեր ասում են նա չի կարողանում ունակ չի եւալեն բացարձակապես նա ունի իր հստակ իր կողմից չեք հնարավոր է բայց մշակած երկին ունի ծրագիր որով գնում է հիմա խաղաղության ես դες պետք է ասեմ որ այս անգամ Նիկոլ Փաշինյանը երկու անգամ կամ այսինքն դա, դevo բազմա բազմամաս կողմանի արվում խախում է ինչու որովհետեւ Էրդողանը ասել է այս դարը Թուրքիայի դարն է Եկեք մենք բոլոր դեպքերում արդեն իսկ այս իշխանությունը նոր պարտներների հետ գոնե պետք է իրեն բահի համաձայնեցված եւ չհակասի այն ինչին ասում է Էրդողանը ես գտնում եմ որ Էրդողանը չարաչար չար չար սխալվում է նույն ձևի ես գտնում եմ որ չարաչար չար չար սխալվում է եւ այս իշխանությունը մտածելով որ դնելով իրենց այսպես ասած մարդիկ հիմա տեղերում ամեն տեղտեղ եւ այլն նրանք գիտեք այնպես են սայթակելու որ ես ստիպված եմ լինելու իրենց իրամուկները պաշտպանել այն տեղերում որտեղ իրենք հայտնվելու են այս այս խնդիրը որ մենք պետք է հստակեցնենք Նիկոլ Փաշինյանը երբ է վեց է չի մտածում այն ինչ ասում է նա ասում է այն ինչու պետք է խափվի եւ մոլորության մեջ ընկնի ժողովուրդը այնիչ հրաշալի դիդի Նիկոլ Փաշինյանը որ գինը որը պահանջում էինից այդ քարտեզի վրա այդ մինիմում գինն է եւ ինքը ունի միջ հեն, հենարան բիզնեսմենների մեջ մեր հայաստանի բիզնեսմենների մեջ պատահական չէ որ հիմա դիտարկվում է այդ փոփոխության օրենքի որը էլի ծացվեն ճանապարհները թեկուզ փակված չեն եղել ես գիտեմ բիզնեսմեններ որոնք տարիներ շարունակ շարունակել են անդադար բիզնեսը ตุրքիայի հետ հիմա են շարունակում այո ես դրա համար եմ ասում դա անդադար խոսքը դա դրա համար ասեց եւ այդպես է այդ տեղ է որ ես կարծում եմ որ պետք, նա, նա առաջ, անել, եմ ասում, պետք չէ նախև առաջ մեջբերումներ անել դեզեմ ասում մեջբերումներ պետք չի անել մենք պետք է բոլորս հասկանանք որ դա ասվում է արդյոք եşehir դեմ որ մասն է ժողովրդի այդքան անমেঘսունակի վիճակում որ նա հավատում է որ սա խաղաղության դեմքս է երբ որ սپانում են մեկին երբ որ բռնում են մյուսին երբ որ սահմանը եթե չեն հավատում ինչու ընտրեցին Ինչու ընտրեցին այդ խաղացան օրա կարգի օկտին, ինչու քվիարեցին։ Դուք ո՞նեք այս հարցի պատասխանը։ Ես պետք է ասեմ, որ նախ որո՞նք էս կասկածում եմ, որ ընտրել են։ Ավելի մեծ ցուցանիշ է, թե ինչքան մարտ է գնացել։ Դուք գիտեք, որ դա ռեկորդային ցածր, այո, դա դա մեկ Դա նշանակում է, որ նա ընդերբայց չէ ամբողջ ժողովրդի կողմից։ Մյուսը ես գիտեմ հայկական ցավոք սրտի, այլ բոլոր թերությունները հայկական հասարակության, որտեղ ես համոզված եմ, 1/3-ը ոչ պակաս է դա ճնշման ներքո, 1/3-ը պարզապես դա կներեք այս ցեղական շահից, որ ոչինչ, այն այնտեղ սա է, նա է ես երկընտրվում, եթե 1/3-ը նրան ընտրել է, դա արդեն մեծ թիվ է։ Ես չեմ ասում, որ դա քիչ է։ Ես ասում եմ, դա մեծ թիվ է։ Դա նշանակում է, երբ խոսում են անցյալի սխալների մասին, հստակեցնենք աշխատանքը հասարակության հետ, ազգի հետ, ազգային <a> բարները, ազգային շահերի մասին իմացությունը վերին աստիճանի փակաս ելել եւ այս առումով անցյալի մեր սխալները մենք պետք է ճանաչենք դոք բրյուսելի հանդիպումից որևէ բան ակնկալում եք, ես ձեզ ո՞րն է լինելու հիմնական թեման։ Բրյուսելի թեման դա շատ parz-ը առաջի մակերեսի վրա, դա այն է, որ մենք էլ կանգ, այսինքն դա խլոցիա, որը ոչ թե միայն Պուտինն է Ռուսաստանը եւ այլն, այլ կա եւ Եվրոպա եւ մեկ։ Դա առաջի է։ Երկրորդը՝ տպավորություն ստեղծել Հայաստանում ապրող Ելի դюра հավat ժողովրդի մոտ որ եվրոպան եվրոպան այդ ընդհանուր այդ ովքեդ որ, որ որոշում ընդունող են mm -hmm. որ նրանք ինչ որ ձևով կարող են օգնել ես կխնդրի որ ոչ մեկը չխափվի դրա վրա հենց եվրոպայի եվրամիութիան հիմնադիր 12 անդամների թեթև ձեռքով է որ որոշվել է ոչ թե թխտով այդ այլի սպեսից օտոն կահված ինչպես ասում են պայմանավորվածությունը որ պետք է ճանաչվեն սովետական ղարքին միայն հանրապետությունները իլ ցաղ ծաղկ, ցաղացած այդ ինքնավար որևէ միավոր պետք չի ճանաչվի դա որոշված է ըղել այդ իննասունը մեք թվականին եթե նայեք թե դա ի՞նչ պայ, պայ, պայմաններ են դրել երբ կարող են ճանաչել որևէ մի պայմանը ադրբեջանը չի համապատասխանում մարդու իրավունքներ, փոքրամասնությունների իրավունքներ, մաքի քաղաքացիության ճանաչում, մաքի քաղաքացիության ճանաչումը սահե որ ոչ թե խաղաղ ճանապարհով է լուսում, այլ հստակ հնչեցնում է որ միայն ուժով է, Կարող լույսվել եւ դա ես ուժով լույսել եմ։ Ա, Մենք պետք է հասկանանք, որ Եվրոպայից այ, Եվրոպայի դերակատարություններից մեկը դա է լինելու, որ տեսեք, մենք ուզում ենք ավելին անենք, քան միջև հիմա այթե անողին հի, հիմ, հիմա ཐողանեն։ Անողին թող պատերազմի ժամանակ անային։ Եվ այս առումով ես բացարձակապես ովևէ դրական արժեք այտեղից։ Բացի նրանից, որ Եվրոպան ուզում է դիվիդենտներ հավաքի քաղաքական եւ այդ դաշտից ամբողջովին դուրս չմղվի։ Մնանան, որ իր ներկայացուցիչ Թուրքիան արդեն այդտեղ է, խոսքը Եվրոպայի խորհրդի մասին է եւ ՆԱՏՕ-ի մասին է։ Այսօր եւ թե՛ թե չպետքի կասկածլինի, որ այսօր ՆԱՏՕն ավելի մեծ գաղափարախոսական նշանակություն ունի կան Եվրոպայի խորհուրդը եւ Եվրամիությունը եւ այս առումով որի վեհ բան այդ տեղից ակնկալությամով եմ ասում բոլորովին այն է որ բոլոր պետություներում այդ իմ նշած եւ մնացած կան այնպիսի շրջանակներ եւ կան այնպիսի ապագայի ուժեր որոնց հետ պետք է աշխատեն մեր ոչ թե իշխանական այլ ոչ իշխանական, այո, ինտելեկտուալ վերնախավը, այո, ունենալով ամբողջ ընդմադիր ճաշտի օժանդակությունը։ Մենք այս խնդիրը այսօրն է, եթե խոսքը գնում է ոչ թե ընդհանուր արմավ հայկական շահերի կամ այլ այսօրվա օրով մեզ անհրաժեշտ է, որ ինտելեկտուալ վերնախավը Հայաստանի ունենալով ամբողջ ընդիմադիր քաղաքական ուժի օժանդակությունը հստակ ձևակերպի այն կենտրոնը, այն հարթակը, որը որ կգնա եւ եվ կխոսի եվրոպական այլ կառույցների խմբերի եւ շրջանակների հետ, ապացուցելով, որ մենք ենք կանք եւ պետք է լինենք եւ ինձ বেরելու եմ օրինակը Շարլ Դեգուլի, որը կարողացել այնպես շրջի Ֆրանսիայի պատմությունը որ կապիտուլյացիայի պայմանագիրը ստորագրած պետությունը դառնա Մակի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետություն։ Նման շանս ունենք մենք։ Այս ողին տեսնում եմ։ Եկեք ոչ ոչնեշ շանս ունենք։ Եկեք խոսենք շանս մենք ունենք։ Մենք եկեք խոսենք դրա մասին, ինչի ճան ենք։ Ես դա միշտ ցույլ կողմերը։ Ինչ այսօր այս ասած այդ ինտելեկտուալ վերնախավը քաղաքական ընդդիմությունը ունի միավորվելու ներուժ ամեն ամ, մեկի երբ լսում եմ, ընթերցում եմ, մի քիչ անգամ զանգում խոսում եմ բոլորի հետ։ Եվ եթե մենք այ այդ ներուժը չկարողանանք իրոք կազմակերպենք, իրոք ոչ թե ասենք մենք վեր քաղաքական ենք, սրանք ասեն մենք ներ քաղաքական ենք կամ եւ այլն, որովհետև դա էլ է բաժանում, որը որ, որ, որ բոլորին տեղին չի։ Ազգը բախկացած է, ամենատարբեր ամ, խաբերիտ եւ ուժերիտ, այի թվում եւ քաղաքական, այի թվում եւ հասարակական, այի թվում եւ ինտելեկտուալ էլիտան, այի թվում ակադեմիական շրջանակները, եթե մենք այ այսօր մենք ճունենք այդ հյուր, գիտեք, Ներուժի, ես ափսոսում եմ։ Այդ ներուժը իրոք շատ մեծ է։ Ես միշտ ասել եմ, կրկնում եմ, նա բավարար է եւ ավելի մեծ պետությունների համար։ Բայց այն որ մենք այդ ռեսուրսը, այդ միավորվելու այդ ունակությունը այդպես էլ դեր չենք ելում դավիթը վդ, դրա մեջ կներեք ոչ թե նայվզուտ իշխանության ամբողջը մեն թուրք-ադրբեջանական ցեղասպանական ռազմավարական ծրագրերի իրականացման մեջ փորձ եղած միավորվելու հայերենիքի փրկության շարժումը այո եղել է եւ ինչքան էլ տարօրինակ է թող ինձ բոլորն ներեն ես ասեմ իմ կարծիքով հենց ամենա ինտելեկտուալ խավերի ներկայացուիչները չգտա ձևը օրինակ ուժեղացնելու այդ շարժումը բայց շատ արավ եւ ես ասա հեշտությամբ սկսեցին քննադատել ես այդ կրկնում եմ ես զանգում եմ չեմ նայում թե իրանք ինչ կմտածեն ինչու եմ ես զանգում եւ այլն ես այս երկրի քննարկակցին եմ ես այս երկրի ոտիտափողին եմ չեմ կարող լռել ու չեմ կարող հանդուրժել։ Զանգելու խոսել է որ էլի եմ ասում, բան չի փոխվել արայժմ այդ ժամանակներից։ Եվ այսօր էլ ովև է մի բան չի կարելի, ես դա չեմ ասում, ամեն ինչ ավարտվել է։ Ի՞նչ կա տեն բա։ Երբ սկսես ժամանակն է։ Դա է իմ կարկախը ու ես բոլորին դա եսպես ասած հայտնում եմ որ իմանան չկա այդպիսի բան պատմությունը չի վերջանում մի որտեղ եւ ամենավատ իրավիճակներից ելքեր կան Ես ինչի՞ եմ միշտ Ֆրանսիայի Ժաննա դարկ լինի եմ, կամ ֆրանկաֆոն եմ եղել, շատ սիրում եմ Ֆրանսիայի պատմությունը եւ այդ առումով də օրինակներն եմ ելում, բայց ես համոզված եմ ու ես գիտեմ այլ պետությունների այլ օրինակներ, երբ որ արդեն ոչ թե Անդունդի yezrin, այլ Անդուդի Ամենախորը տեղերում գտնվող պետությունները եւ ժողովրդներ ազգեր ավելի շատ կարողացել են դուրս գալ այդ տեղից։ Պետք չէ գուր մեք մտածենք որ ամեն ինչը ավարտվի պետք է մեզնից գցենք այդ պատասխանատվությունը ովքեր որ ասում են արդեն լուծվելի արդեն բան իրենցից ուզում են գցել այդ պատասխանատվությունը ամեն մեկս պետք է վերցնենք մեր բաժին պատասխանատվությունը մեզ վրա շնորհակալ եմ զրույցի համար ես էլ եմ շնորհակալ 168 TV-ի եթերում ռիվյուներ հետեւեք մեր հետագա թողարկումներին